Էրթին լրատվական ուղիղ եթերում սկսում է իր աշխատանքները, բարև ձեզ։ Թուրքիայի նախագահ Էրդողանը հարցազրույց է տվել Թուրքիայի պետական հեռուստաընկերությանը, անդրադառնալով հունիսի 14-ին կայանալիք հանդիպմանը, Ղարաբաղյան հարցին մասնավորապես նշել է, թե թուրք-ամերիկյան լարվածության պատճառն իրականում հայկական ցեղասպանության հարցն է։ Էրդողանը հայտարարել է, որ Բայդենից առաջ աշխատել է կոնգրեսի երկու կուսակցությունների հետ, այդ թվում թե դեմոկրատ ու թե հանրապետական նախագահների և նրանցից որևէ մեկի հետ լարվածություն չի եղել, խնդիրներ չեն եղել, ինչպիսին առկա են Բայդենի օրոք։ Թուրքիայի առաջին դեմքը հայտարարել է, որ հոգնել են յուրաքանչյուր տարի, սպասելով, թե ԱՄՆ-ն հայոց ցեղասպանության հարցով ինչ հայտարարություն կանի։ Այդ գործը ի վերջո ղեկավարների որոշարկման հարցը չէ, այլ պատմաբանների, իրավագետների, մարդաբանների, փաստահավաք խմբերի, թող որ յուրաքանչյուրն իր գործով զբաղվի, հայտարարել է Էրդողանը։ Այս պահին գիտական ձեռքբերումների ու որոշարկումների առումով նորություն չկա, բայց և հարցը արհեստականորեն օրակարգ բերվեց, խոսքը Բայդենի մասին էր, ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի խնդրին, Էրդողանը նշել է, որ Մինսկի եռյակը, ԱՄՆ-ն, Ռուսաստանը, Ֆրանսիան արդեն երկար տարիներ է չեն կարողանում լուծել Ղարաբաղի խնդիրը։ Տասնամյակներ հետո Ադրբեջանն լուծեց խնդիրը սեփական ուժերով։ Արդարացի չէ Թուրքիային այդ հարցի մեջ ներքաշելը։ Եթե Թուրքիայի նկատմամբ որևէ պահանջներ կան այս հարցում, ապա դրանք պետք է առաջադրվեն ՆԱՏՕ-ի կազմում դաշնակից երկրների շրջանակում։ Մի քանի օրում որոշում կայացնել և ընդունել հայոց ցեղասպանությունը արդարացի չէ։ Միթե Բայդենին նախորդած նախագահները Բայդենի չափ չէին հասկանում, հռետորական հարց է հնչեցրել Էրդողանը։ Նրանք առավելագույնը մեծ եղերն ձևակերպումն են օգտագործել, բայց ոչ գենոցիդ բառը։ Արդյոք հայկական գենոցիդի ճանաչման տակ ԱՄՆ-ն ինչ-որ բան է նկատի ունեցել, նախազգուշացում, թաքնված սպառնալիք կամ մեկ այլ բան, այս հարցին Էրդողանը պատասխանել է իրեն հատուկ ոճով, նշելով, որ Թուրքիան փոքր պետություն չէ, և նրա հետ չպետք է խոսել փոքր պետություններին հատուկ լեզվով։ Ակնարկն իհարկե ուղղված է Հայաստանին, բարձ հասկանալի։ Թուրքիան փոքր հնարավորությունների տեր չէ և հակաթուրքական նման քայլերով կարող են կարևոր դաշնակից կորցնել, հայտարարել է Էրդողանը։ Ուշագրավ է, որ Էրդողանի հայտարարությունը հաջորդել է հայկական իշխանությունների Ֆրանսիա, Բելգիա կատարած այցերի ֆոնին Բայդենի հետ հանդիպումից առաջ։ Իդեպ, որոշ ամերիկացի քաղաքագետներ պատահական չեն համարում անգամ այն, որ Բայդենը հունիսի 14-ին նախ հանդիպելու է Էրդողանի հետ, դրանից հետո Պուտինի հետ հունիսի 16-ին։ Ինչևէ, վերլուծելով Մինսկի եռյակի ծարեմտյան կողմի Ֆրանսիայի և դրա ետևում կանգնած, ինչպես շատ վերլուծականներ են ենթադրում, ԱՄՆ-ը ներգրավվածության, հետաքրքրվածությանը, հայաստանյան սահմանային իրադրության լուծմանը պոլիտիկո գործակալությունը գրել է։ Էմանուել Մակրոնի և Հայաստանի վարչապետի պաշտոնակատարի հանդիպումից կարելի է ենթադրել, որ Ֆրանսիան ակտիվ նախաձեռնողական միջոցառումներ է նախատեսում Կովկասում միջազգային գազմակերպությունների ԵԱՀԿ Մինսկի խմբի դերն ամրագրելով տարածաշրջանում։ Եվ բնական է, որ գերնպատակը ինքնանպատակ խաղաղություն հաստատելը չէ, այլ սեփական շահերի ու շուկայատնտեսական կապերի զարգացումը տեղում։ Ինչևէ, պոլիտիկոյի մասնագետները մեկ անգամ չէ, որ պնդում են, թե Ռուսաստանը շարունակելու է մնալ Հայաստանի համար գլխավոր ռազմատնտեսական գործընկերը, և դա բնական է պետությունների աշխարհագրական դիրքից ելնելով։ Սահմանային հարցերը լուծելու գործում գրեթե բոլոր վերլուծաբանները միաբերան են։ Պետք է համադրել խորհրդային Հայաստանի ու խորհրդային Ադրբեջանի քարտեզները, որոնք առկա են նաև ռուսական արխիվներում, այսինքն հարցը բավականին պարզ լուծելի է, և արդյունքում Ադրբեջանը պետք է ետ քաշվի հայկական տարածքի բնագծերից։ Հակառակ դեպքում մեջբերվում է ՀԱՊԿ-ի 4-րդ հոդվածը, որով այդ գործողությունը որակվում է որպես ագրեսիա դրա անդամ երկրների նկատմամբ։ Ռուսական կողմն արդեն վաղուց ռազմական ուժով անգամ պարտավոր էր աջակցություն ցուցաբերել Հայաստանին, բայց Ադրբեջանին ՀԱՊԿ-ի անդամագրումն այն գինն է, որ Հայաստանին ստիպում են վճարել դրա դիմաց փոխարենն առաջարկելով սահմանազատման, սահմանագծման գործընթաց։ Ստեղծված իրավիճակում Հայաստանի հարաբերությունները Ֆրանսիայի հետ, հաշվի առնելով նաև Եվրախորհրդի ու Եվրախորհրդարանի դիրքորոշումները, միանգամայն տեղին են համարում ամերիկյան վերլուծաբանները փոքրինչ ուշ, բայց ոչ շատ ուշացած։
Ամերիկյան մասնագետներն ի վերջո հաշվարկելով ռուսական կողմի մարտավարությունը գտնում են, որ Հայաստանը ստիպված է լինելու դիմել նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Թե Մակրոնի ներկայիս վերաբերմունքը ու թե ՄԱԿ-ի խորհուրդ դիմելու հեռանկարը կարող են ստիպել Ռուսաստանին հրաժարվել ադրբեջանական կողմին աջակցությունից։ Ուշագրավ է, որ ամերիկյան մասնագետներն արդեն բացահայտ կերպով են խոսում այդ մասին, նշելով, որ եթե Ռուսաստանը չաջակցեր Ադրբեջանին, անգամ անտարբեր վերաբերմունք կամ հավասար վերաբերմունք ունենար երկու կողմերի հանդեպ, ապա ադրբեջանական կողմը հազիվ թե այդ համարձակությունն ունենար հայկական տարածքում առաջխաղացում ունենալ։ Իդեպ պարզապես թեմայից դուրս նշեմ, որ ամերիկյան խոշորագույն վերլուծական կենտրոնների կողմից այլ կառույցներին, մասնավորապես ՀԱՊԿ-ին անդրադառնալը սովորական երևույթ չէ իրականում, սա բացառիկ երևույթ է, երբ քննարկվում եւ առավելևս քննադատվում է որևէ այլ միջազգային կառույց, որտեղ ԱՄՆ-ն ընդգրկվածություն չունի։ Foreign policy-ն, որ ավելի շուտ հետևում է միջազգային կազմակերպությունների ու հանձնաժողովների գործունեությանը, Հայաստանի համար վճռական եւ կարեւոր քայլ է համարել այն, որ Հայաստանը հրաժարվել է առայժմ աշխատել տնտեսական եռակողմ հաղորդակցությունների հարցերով զբաղվող աշխատանքային խմբում։ Խոսքը բնականաբար Ռուսաստան-Հայաստան-Ադրբեջան ավտոճանապարհի բացման մասին է, կոմունիկացիոն ճանապարհի չակերտավոր։ Հիշեցնեմ, Հայաստանը հայտարարել է, որ ճանապարհների ապաշրջափակման աշխատանքները դադարեցված են, ինչը բնական է ներկայիս իրավիճակում, նշում են foreign policy-ի մասնագետները։ Ինչ կոմունիկացիաների մասին է խոսքը, երբ սեփական տարածքում են հակառակորդ կողմի զինված միավորումները։ Առաջին անգամ ամերիկյան մամուլում նշվում է, որ Հայաստանը սրանով ինչ որ իմաստով դուրս է գալիս նոյեմբերի 9-ի ռուսական նախաձեռնությամբ կնքված համաձայնագրից, եւ չի բացառվում, որ հունիսյան հանդիպումներից հետո Բայդենի մասին է խոսքը, ԱՄՆ-ն սկսի աշխատել Հայաստանի հետ առաջին դեմքով առանց ֆրանսիական կողմի միջամտության։ Վերադառնալով Էրդողանի հայտարարություններին, նշեմ, որ վերջինս հայտարարություն է արել նաև Վրաստանի հետ կապված։ Թուրքիան հավատարիմ է Վրաստանի տարածքային ամբողջականությանը։ Աբխազիայի ու Հարավային Օսիայի հակամարտությունները պետք է լուծվեն Վրաստանի տարածքային ամբողջականությանը համապատասխան։ Սլաքներն այստեղ ուղղվում են Ռուսաստանի դեմ, որը եթե շարունակի աջակցել Ադրբեջանին, իսկ վերջինս ի վերջո ընտրի կանգնել Թուրքիայի կողքին, ապա Կովկասում Ռուսաստանը լուրջ կորուստներ կունենա ազդեցության ու վերահսկողության ուժի առումով։ Այնպես որ մտածելու տեղիք կա նաև Ռուսաստանի համար։ Մենք բաց ենք տարածաշրջանային համագործակցության համար, ներառյալ Թուրքիան, Վրաստանը, Ադրբեջանն ու Հայաստանը, ամփոփել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը, եւ հենց այստեղ էր, որ Պոլիտիկոյի մասնագետները գրում էին, որ դժվար է կանխագուշակել Ռուսաստանի հետագա քայլերը, որովհետեւ նա եւս պետք է հաշվարկի դրանք սեփական շահի տեսանկյունից։ Եվ տեղական լրահոսից կապված ընտրակարգի, ընտրությունների կարգի եւ դրա սահմանափակումների հետ այսօր ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը նշել է, որ իրականում իրավունքների ամբողջական վերարտադրման օկտին է քվյարկելու, եւ այդ նախագծի օկտին է եւ դեմ է հանրապետականների կողմից ընտրության գործընթացում ներմուծված սահմանափակումներին։ Տուլսայում հերթական հարգանքի տուրքը մատուցելու շրջանակում Ջո Բայդենը հայտարարել էր, որ իրականում ընտրակարգի հետ կապված որևէ սահմանափակումներ, համենայն դեպս մասշտաբային սահմանափակումներ, հիմա կխոսենք այդ մասին, չպետք է արվեն, եւ այս գործընթացն իրականում ավելի շուտ դրա վերահսկողությունը նախատեսվում է տրամադրել փոխնախագահին Քամալա Հարիսին, այսինքն Հարիսն է ղեկավարելու այդ ջանքերը ընտրակարգի որոշարկման, դրա օրենքների հետ կապված։ Մասնավորապես նշեմ, որ օրինակ Թեքսաս նահանգում, Թեքսասի նահանգային օրենսդրությունը մոտ էր այն բանին, որ պետք էր օրինագիծ ընդունել, որով սահմանափակումները փակվում էին վաղաժամ ընտրության հետ կապված հնարավորությունները, մարդկանց իդենտիֆիկացման կամ ինքնորոշման պահանջներն էին խստացվում, հատկապես absentee կամ բացակայ քվեաթերթիկների պարագայում drop box-եր կային, այսինքն արկղեր, որտեղ կարելի էր նետել ընտրված քվեաթերթիկը, դրանք էին նախատեսում վերացնել, նախատեսվում էր վերացնել drive through, այսինքն ավտոմեքենայով անցնելիս ընտրության պարագան հնարավորությունը, եւ դրանք արվում էին հանրապետականների
մարդկանց ընտրակեղծիքները հնարավորինս մերժելու եւ չեղարկելու համար եւ դա արդյունքներ իհարկե այն վերջին ընտրություններին երբ բազմաթիվ հայտարարություններ հնչեցին որ ընտրություններն իրականում թափանցիկ չեն անցել եւ արդարացի չեն եղել բայց եւ այնպես նշեմ որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մասնավորապես ընտրակարգի հետ կապված գործում է ֆեդերալ մակարդակով վերահսկողություն եւ նահանգային վերահսկողություն այս պարագայում նահանգներն ունեն ինքնորոշման եւ ինքնուրույն ընտրության մեծ հնարավորություններ, այսինքն նահանգները իրենք իրավունք ունեն ինքնորոշելու իրենց ընտրության պարագան, պետք է ինչ-որ առումով ենթարկվեն նահանգային օրենքին, բայց եւ այնպես կարող են սեփական սահմանափակումները դնել ֆեդերալ օրենքների նկատմամբ, այս իմաստով իհարկե նահանգները հատկապես հանրապետական նահանգները բողոք են ներկայացրել Բայդենի դեմ, որ նա ոտնձգություն է իրականացնում նահանգների սահմանադրությամբ ամրագրված իրավունքի նկատմամբ։ Ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փլոսին հատուկ հայտարարությամբ է հանդես եկել կապված այս տարվա հունվարի մեծի խռովությունների հետ, որ Կապիտոլիումի շենքին հարակից տեղ գտան, որը որակվեց նաև հարձակում ԱՄՆ օրենսդիր մարմնի վրա աննախադեպ հարձակում, որի մեջ հիմնականում մեղադրվում է նախկին նախագահը Թրամփը, բայց եւ այնպես, ինչպես գիտենք, օրեր առաջ Սենատը դեմ քվիարկեց հատուկ հանձնաժողովի ստեղծմանը, որը հունվարի 6-ի խռովությունները կքննարկեր եւ դրա հետ կապված առանձին հետաքննություն կիրականացներ։ Դրա հետ կապված նախագահը արդեն նախատեսում էր սեփական հանձնաժողովը նշանակելու կազմավորելու հնարավորության մասին Նենսի Փլոսին կողմ չի արտահայտվել այդ գաղափարին, նշելով, որ հարցը կարելի է լուծել երկու տարբերակով՝ մեկ՝ Սենատին տրամադրել երկրորդ հնարավորությունը հարցի շուրջ քվեարկելու հետ կապված, երկու՝ ներկայացուցիչների պալատը, այսինքն ստորին պալատը, եթե վերին պալատը դեմ է, ինքը կձեռնարկի այս խռովության հունվարի 6-ի խռովության արտակարգ միջադեպի հետաքննության։ Բայց թույլ տամ ինձ ենթադրել, որ Նենսի Փլոսի առաջադրած տարբերակները հիմնականում կուսակցական կողմնորոշում են ենթադրում, որովհետև եթե լինի այնպես, ինչպես Նենսի Փլոսին է առաջադրում, ապա մի դեպքում Սենատում պետք է, քանի որ հանրապետականներն են հիմնականում մեծամասնություն եւ հանրապետական դրամատրություններ կան, ապա հանրապետականները պետք է որոշեն, իսկ ստորին պալատում դեմոկրատները, հարցը մի տեսակ կուսակցականացվում է այս պարագայում։ Դա իմ մեկնաբանությունն էր։ Բայդենը նախագահը այսօր հայտարարել է, որ կողմ է tax break կամ հարկերի հետ կապված առավելության չեղարկմանը, մասնավորապես դա վերաբերում է realtor-ներին կամ անշարժ գույքի գործակալներին, եւ եթե այս օրենքը ընդունվի, պետք է ուշադիր լինենք, բազմաթիվ realtor կամ անշարժ գույքի գործակալ հայ գործակալներ ունենք, հայրենակիցներ, որ եթե այս tax-ային կոդը կամ հարկային կոդը ընդունվի, ապա դա զգալի ազդեցություն կունենա մասնագիտական գործունեության վրա, խոսքը վերաբերում է մասնավորապես այն առավելությանը, որը վերաբերում capital gain կամ կապիտալից ստացված շահույթին, կապիտալից ստացված շահույթի նկատմամբ իրականում երբ վաճառք էր արձանագրվում, այդ շահույթը հարկման չէր ենթարկվում, այս օրենքը ընդունել էր նախկին նախագահ Թրամփը, իհարկե սեփական բիզնես հետաքրքրություններից ելնելով, դա հնարավորություն էր տալիս այդ շահույթը, որը հարկման չի ենթարկվել, այս շահած գումարի մի հատվածը ներդնել եւ գնել մեկ այլ անշարժ գույք, շատերը պնդում են, որ 95 միլիոն արժեքով Մանհեթենի հատուկ կառույցը Թրամփը ձեռք է բերել հենց այս օրենքի իրագործման շնորհիվ, այնպես որ capital gain անշարժ գույքի շուկայում կապիտալի նկատմամբ ստացված շահույթը, եթե պետք է ներդրվի մեկ այլ անշարժ գույք շահելու նկատմամբ, հնարավոր է հարկման ենթարկվի այս ու հետ Բայդենի որոշմամբ։ Սա դեռ նախագիծ է, դեռ հաստատված չէ, մինչև հունիսի վերջը արդեն հնարավոր է հաստատվի կամ հերքվի։ Բայդենի ադմինիստրացիան իմիգրացիայի հետ կապված շատ կարևոր հրապարակում այսօր արդեն պաշտոնապես վերջ է դրել Դոնալդ Թրամփի կողմից սահմանված Remain in Mexico կամ Մեքսիկոյում մնալու ծրագրին։ Դա նշանակում է, որ այն միգրանտները, որոնք հազարներով դուրս էին բերվում ԱՄՆ տարածքից, որպեսզի Մեքսիկոյի տարածքում սպասեին իրենց դատական իմիգրացիոն գործերի լսումներին, այսուհետ հնարավորություն կունենան մուտք գործել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ալեհանդրո Մայորկասը, ներքին գործերի դեպարտամենտի պաշտոնակիցն է այս պարագայում պաշտոնական հայտարարությամբ հանդես եկել,
եկել, իրականում սա հնարավորություն կտա, ինչպես ասացի, 68,000 մարդկանց, որոնց շարքում մենք ունենք նաև հայրենակիցներ, մուտք գործել Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ այստեղ սպասել իրենց գործի դիտարկմանը։ Փետրվարի 19-ից մինչև մայիսի 25-ը ընկած հատվածում պետք է նկատի ունենալ, որ 11,200 մարդ է մուտք գործել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, իդեպ ամենազբաղված գոտին Rio Grande Valley-ն է, որտեղից ամենամեծ հոսքն է մարդկանց արցանագրվում։ Եվ եւս մեկ հետաքրքիր դիտարկում այս պարագայում անեմ, որ նաեւ մեր հայրենակիցներին շատ կհետաքրքրի, 15% single կամ միայնակ դիմաց մարդկանց հնարավորություն է ստացել այս ընթացքում, ինչ նախագահում է Ջո Բայդենը, մուտք գործել, 65% թույլատվություն են ստացել ընտանիքները, այնպես որ ընտանիքների մուտք գործման պարագայում հնարավորությունը անմիջապես մտնելու եւ հանձնելու երկրում ապաստան գտնելու հայտը շատ ավելի մեծ է։ Եվ Բայդենը խոստացել է անվճար, սա իհարկե կատակի տեսքով է հնչում, բայց իսկապես անվճար գարեջուր եւ նաեւ child care կամ երեխաների խնամքի հետ կապված ծառայություններ ամերիկացիների 70% եթե մինչեւ հուլիսի 4-ը պատվաստում անցնեն։ Սա իրականում շահագրգռում է մարդկանց անցնել պատվաստման գործընթաց, բայց չնայած այն բանին, որ նշեմ, անգամ պատվաստման passport կամ անձնագրերը այս պահին բուրըն քննարկում արկման առարկային, չնայած ասեմ, որ դրանք մեծապես քաղաքականացված են եւ ցավոք քաղաքական գործիք կարող են դառնալ, բայց եւ այնպես այս պահին պարտադրանք չկա պատվաստման հետ կապված, որևէ մեկը չի կարող որևէ մեկին պարտադրել կամ պահանջել նրանից պատվաստման փաստաթուղթ, դա կամային սկզբունք է կրելու։ Իդեպ նշեմ, որ երեխաների հետ կապված հարկային կրեդիտի պորտալներից ենք խոսելու արդեն վաղը, երկու պորտալ է բացվելու հուլիսի 1-ից, որի միջոցով ծնողները հնարավորություն կունենան հարկային փոխհատուցումները երեխաների հետ կապված ստանալ։ Եվ վերջում խոսենք շատ կարևոր EDD գործազրկության նպաստների հետ կապված մի ծրագրից, որ օրերս հայտարարեց EDD վարչությունը։ Նախ եւ առաջ շատերը մեկ տարին լրանալուն պես դիմել են, բայց եւ այնպես շաբաթներ շարունակ սպասում են գումարային աջակցության, այսինքն իրենց նպաստին, որ այդպես էլ չի ստացվում, ոմանց պարագայում համակարգը ցույց է տալիս, որ իրավասու են ստանալու, բայց գումարները չեն սահմանում։ Ոմանց պարագայում նշեմ, որ Bank of America, խոշորագույն բանկը, որ հանդիսանում է նպաստների տրամադրող հիմնական ֆինանսական հաստատ սառեցրել է մարդկանց վճարները ֆրադի կամ կեղծիքի անվան ներքո։ Այսօր դատարանը որոշում է կայացրել, որ բանկն իրականում պետք է հիմնավորում ներկայացնի յուրաքանչյուր քեյսի կամ գործի պարագայում քեյսի հետ կապված դրամական միջոցները կամ հաշիվը սառեցնելու արդյունքում, այնպես որ դրա հետ կապված պետք է հանգիստ լինել, օրերի խնդիր է ընդամենը։ Եւ նոր ծրագրի շրջանակում EDD-ին հայտարարել է, որ օրերս նոր համակարգը կմեկնարկի, որը հնարավորություն կտա ուշադրություն բոլոր այն մարդկանց, ովքեր վերջին 18 ամիսներին որևէ եկամուտ չեն ունեցել, անկախ նրանից դիմել են UI online տարբերակով, թե PUA տարբերակով, նրանք մեխանիկորեն ամրագրվելու են, ներմուծվելու են այն ֆեդերալ համակարգում, որ մինչև սեպտեմբերի 6-ը աջակցություն օժանդակություն է տրամադրում, այսինքն reclaim անելու որևէ անհրաժեշտություն չկա, օրեր անց արդեն իսկ այս ծրագիրը կսկսի գործել, այսինքն որևէ բան անելու կարիք չի լինելու, անգամ եթե reclaim եք արել, դա խնդիր չէ։ Ուշադրություն, բոլոր նրանք, ովքեր part-time, այսինքն մասամբ մասնակի աշխատել են կամ ինչ-որ եկամուտ, ինչ-որ աղբյուրից ունեցել են, ապա մեկ տարին լրանալուն պես նրանք այնուամենայնիվ ստիպված են լինելու reclaim, այսինքն վերաբացել կրկին դիմել հայտին, եթե լրացել է իրենց թոշակային նպաստից օգտվելու 12 ամիսը։ Այսքանն ենք նախատեսել EDD վարչությունից այս պահի համար։ Իդեպ նշեմ, որ երեք խոսեցինք կլենելու մեկնարկած բիզնես ծրագրի մասին, գրանթային ծրագրի հղումը չհասցրինք տեղադրել, հղումը այսօրվա ծրագրին, այսօրվա տեսանյութին կից կտեղադրենք, նաև այն հեռախոսահամարի միջոցով, որով կարող եք կապ հաստատել կապված Bank of America կամ EDD նպաստների հետ կապված վարչության համապատասխան բաժնի հետ։ Շնորհակալություն եմ հայտնում The Week Company-ին մեզ եթերի հնարավորություն ընձեռելու համար։ Առողջ եղեք, կհանդիպենք ժամեր անց։